Բարև ձեզ, սիրելի հետևողներ։ Այս ժամանակահատվածի ընթացքում ձեր կողմից բազմաթիվ հարցեր են հնչել, որոնք վերաբերում էին հղի եւ մինչեւ 3 տարեկան երեխա իրենց խնամքին ունեցող կանանց աշխատանքային երաշխիքներին։ Որոշել եմ հիմա անդրադառնալ դրանց եւ եթե դուք ունենաք հարցեր, խնդրում եմ անձնական նամակի միջոցով ուղղել ինձ։ Եվ այսպես, աշխատանքային օրենսգիրքը արգելում է հղի կամ մինչև 1 տարեկան երեխա իր խնամքին ունեցող կանանց ներգրավել առանց իրենց համաձայնության արտաժամյա աշխատանքի։ Հղի կամ մինչև 3 տարեկան երեխա իրենց խնամքին ունեցող կանանց արգելվում է առանց իրենց համաձայնության ներգրավել հերթապահության կամ գիշերային աշխատանքի։ Հղի կանանց թույլատրվում է ուրեմն աշխատաժամանակի ընթացքում, եթե կարիք ունեն բժշկական հետազոտության, գործատուն պարտավոր է նրանց թույլատրել, որպեսզի նրանք գնան այդ հետազոտության, ընդ որում պահպանելով իրենց միջին աշխատավարձը։ Կանանց առհասարակ թույլատրվում է հղիության եւ ծննդաբերության արձակուրդից առաջ կամ հետո, մինչեւ արձակուրդի համար նախատեսված անընդմեջ աշխատանքի 6 ամիսը լրանալը, գնալ վերցնել ամենամյա արձակուրդ։ Եվ վերջապես հղի կանանց չի թույլատրվում ազատել աշխատանքից գործատուի նախաձեռնությամբ, հղիության ուրեմն վերաբերյալ տեղեկանքը գործատուին ներկայացնելու օրվանից մինչև հղիության եւ ծննդաբերության արձակուրդի ավարտը, մինչև դրանից հետո 1 ամիսը լրանալը։